1991 TV YouTube-յան ալիքում ուղիղ խոսքն է, բարև ձեզ։ Այսօր խոսելու եմ Նիկոլ Փաշինյանի երկու ամենակարևոր քաղաքական գործիքների մասին, իհարկե չհաշված պոպուլիզմը, այդ մասին շատ է խոսվել, երկու հիմնական քարոզչական գործիքները ահաբեկումը եւ շանտաժը, այդ մասին եմ խոսելու, ընդ որում դրանց կիրառման ոլորտները փոքր-ինչ տարբեր են։ Ահաբեկումը, որ պետք չի շփոթել ահաբեկչության հետ, որպես կանոն կիրառվում է ժողովրդի նկատմամբ եւ իր թիմակիցների նկատմամբ, իսկ շանտաժը կիրառվում է քաղաքական հակառակորդների նկատմամբ։ Ժողովրդի նկատմամբ կիրառվող ահաբեկումը, այդ մասին էլ է շատ խոսվել, հիմնական թեզը հետեւյալն է, որ եթե ես չլինեմ իշխանության, եթե մենք չլինենք իշխանության, անմիջապես նոր պատերազմ է սկսվելու դրանից բխող աղետալի հետևանքներով, հետևաբար հանկարծ մտնելով չանցնի մեզանից բացի ուրիշին ձայն տալ այլ իշխանություն բերել, սա պարզ է։ Իր թիմակիցների դեպքում էլ նույնպես այդ ահաբեկումն է աշխատում, որ դրա համար էլ նա իր թիմակիցներին մոտիվացնելու համար անընդհատ ներքաշում է եւ դրդում է, որ իրենք էլ ակտիվորեն կիրառեն նույն իր խոսույթը, ակտիվորեն ներառվեն այդ ամեն ինչի մեջ, որպեսզի նահանջի տեղ չունենան կամուրջները այրվեն եւ նրանք հասկանան, որ եթե Նիկոլ Փաշինյանը չլինի իշխանության, ինքը գուցե կարողանա ինչ որ կերպ գլուխը պրծացնել, բայց իրենք փախչելու տեղ չունեն եւ իրենք բոլորը պատժվելու են հետագի իշխանափոխությունից հետո։ Հետեւաբար պիտի ատամներով պաշտպանեն այս իշխանությունը։ Այս ահաբեկումն էլ է բավականին լավ արդյունավետ աշխատում, դրա համար էլ իշխանական թևի հետ բազմաթիվ հայտնի դեմքերը, որ իրենք էլ շատ լավ գիտակցում են, թե ինչ է անում իրենց շեֆը, իրենց լիդերը, բայց ստիպված են պաշտպանել, կրկնել նրա խոսույթը ատամներով, պաշտպանել, հակառակ դեպքում իրենք ահաբեկված են իմանալով, որ իշխանափոխությունից հետո իրենք փախչելու տեղ չեն ունենալու։ Դա է պատճառը, որ իշխանությունը Նիկոլ Փաշինյանը ստիպում է նրանց այրել կամուրջները։ Հիմա շանտաժի մասին։ Շանտաժը մարդկային հարաբերությունների երևի այն եզակի տեսակներից մեկն է, որտեղ ի սկզբանե ապրիորի հասկանալի է, որ երկու կողմերն էլ հանցագործներ են։ Ինչու, որտեղ շանտաժը ինքը քրեորեն պատժելի արարք, ինքը հանցագործություն է եւ շանտաժ անողը հանցագործ է, բայց դիմացինը նա ում շանտաժ է անում նույնպես ապրիորի հանցագործ է, որովհետեւ շանտաժի իմաստը հենց այն է, որ ես գիտեմ քո կատարած հանցագործության մասին, ուրեմն պիտի դու իմ բոլոր ասածները անես, իմ հրահանգներին ենթարկես, թե չէ ես այդ կբացահայտեմ քո կատարած հանցագործությունը։ Այսինքն եթե դիմացինը հանցագործ չլինի, շանտաժը անիմաստ է դառնում։ Հետեւաբար ստացվում է, որ ներքաղաքական մեր այսօրվա պայքարում ինչու է ամենաշատ կիրառելի, ամենահաճախ կիրառելի գործիք, հատկապես իշխանությունների կողմից շանտաժը, որովհետև այո, դիմացիններին շանտաժի ենթարկելու առիթներ կան եւ այս օրերին օրինակ դա հայ առաքելական եկեղեցու բարձրաստիճան հոգեվորականների դեմ է արվում, բայց նաեւ քաղաքական հակառակորդների դեմ է արվում։ Օրինակ նախկին իշխանությունների մասին, տիտղոսակիր ընդդիմության մասին անընդհատ այդ շանտաժն է հիմնական գործիքը, այդ քրեական գործերը, այդ խտապանակները, որ անընդհատ այ դուք սուս մնացեք, ձայն չհանեք, թե չէ սրանք մեջտեղ կբերենք։ Որոշ դեպքերում դա աշխատում է, որոշ դեպքերում այնքան էլ էֆեկտիվ չի աշխատում, բայց ըստ էության բավականին էֆեկտիվ է աշխատում, որովհետև օրինակ նախկին իշխանությունների օրոք այդ հայտնի կշիռ ունեցող օլիգարխներ, քաղաքական դեպքեր, դրանց մեծ մասը պարզապես սսկված են, ընդհանրապես ասպարեզում չեն երևում, աշխատում են ծպտուն չանել, այսինքն շանտաժը աշխատում է։ Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի կամ չգիտեմ դաշնակցության ինչ-որ լիդերների դեպքում դա այնքան էլ արդյունավետ չի աշխատում, որովհետև միևնույն է, ասենք այդ լիդերները լուր մնալու սսկվելու դեպքում անգամ երաշխիք չունեն, որ Նիկոլ Փաշինյանը իրենց չի հասնի հերթական անգամ, որտեղ Նիկոլ Փաշինյանին անդադ շոուներ են պետք եւ իրենց լռությունը, իրենց հլհուն ազատ մնալը երաշխիք չէ։ Հիմա կոնկրետ խոսենք հայ առաքելական եկեղեցու դեմ իրականացվող շանտաժի մասին։ Երբ որ մենք խոսում ենք այս շանտաժի մասին, սա
վկայում է այն մասին, որ այսօր Հայաստանում իշխանությունները չեն ընկալում Հայաստանը որպես պետություն, որտեղ սա հարաբերություն չէ պետության կամ պետական համակարգի եւ եկեղեցու միջեւ, ոչ, սրանք ավելի շուտ հիշեցնում են երկու հանցավոր կազմակերպությունների, այսպես ասենք, ճակերտավոր հանցավոր կազմակերպությունների միջև հարաբերություններ, որտեղ իշխանությունները շանտաժ են անում, նրանք էլ շանտաժին ենթարկվում են կամ չեն ենթարկվում, կամ զգուշավոր են, հիմա հենց այսօր այս process-ն է ընթանում։ Այս առումով ես ուղղակի մի շատ կարևոր հարց եմ ուզում բարձրացնել իմ կարծիքով։ Կարևոր տեսեք, Նիկոլ Փաշինյանը, նրա թիմակիցները անընդհատ օրը 10 անգամ, 15 անգամ բաց տեքստով հայտարարում են, որ հայ առաքելական եկեղեցին, նրա առաջնորդները, եպիսկոպոսները, սրբազանները Հայաստանում պետական հեղաշրջում են հրահրում, պետական հեղաշրջման փորձ են կատարում, ուղղակիորեն ազդեցության գործակալներ են կամ ուղիղ գործակալներ են, կոնկրետ Ռուսաստանից են հրահանգ ստանում, շատ լավ, ենթադրենք այդպես է, բա ինչու քրեական գործեր չեն հարուցվում եւ ինչու են այդ մարդիկ ազատության մեջ։ Ուղղակի հարց, եթե դա իսկապես այդպես է, եթե Հայաստանը պետություն է, այդ քրեական գործերը վաղուց պիտի հարուցված լինեին, հրապարակավ, պիտի բաց լիներ, թե բա պետական հանցագործները ինչ գործ ունեն այդպես անընդհատ հեռուստաեթերներում այդ ակտիվության մեջ, ինչի համար, եթե Հայաստանի իշխանությունները այսօր իսկապես առաջնորդվում են պետական շահերով։ Եթե առաջնորդվեին պետական շահերով, ապա պիտի մեր պետության շահերի դեմ գործողները ուղղակի հայտնվեին ոչ այնքան հեռավոր վայրերում։ Հասկանալի է, որ եկեղեցին, եկեղեցու երնախավը Նիկոլ Փաշինյանի համար Նիկոլ Փաշինյանի աչքի լույսը չէ եւ հերոս չէ, որովհետեւ հարկեր չեն վճարում։ Չէ, հարկերից ազատված են, իսկ Նիկոլ Փաշինյանի տրամաբանությամբ հերոսը հարկ վճարողն է։ Դե եկեղեցին հարկեր չի վճարում, հերոսներ չեն, հասկացանք, իր տրամաբանությամբ։ Բայց ինչու այդ քրեական գործերը հարուցված չեն։ Ինչու են Հայաստանի օրվա իշխանությունները, որ անդադ խոսում են պետական շահի մասին, ինչու են նրանք գործում որպես պարզ շանտաժիստ, այսինքն պարզ քրեական հանցագործ, որովհետև դա իրենց հետաքրքրում է իրենց շահը եւ ոչ թե պետական շահը, չէ, սա ակնհայտ է։ Եթե պետական շահով առաջնորդվեին, վաղուց այդ քրեական գործերը հարուցված կլինեին, վաղուց այդ դրսից հրահրվող հեղաշրջումը կամ իշխանություններն են սիրում ասել մեր ինքնիշխանության դեմ այդ գործողությունները վաղուց կանխված կլինեին, ամեն ինչ պարզ, թափանցիկ կլիներ, բայց չէ։ Հայաստանի իշխանությունները սա անցալում են այսպես, գիտեք, պարզ շանտաժ է։ Այ մենք երկիրը թալանում ենք, ինչ ուզում անում ենք, իշխանությունը վայելում ենք, բայց դուք էլ քանի որ էս մուտ գործերն եք արել, ուրեմն սուս մնացեք, սսկվեք, ինչ ասում ենք արեք եւ մի խանգարեք, որ մենք մեր իշխանությունը վայելենք։ Ինչ կլինի պետության հետ, ձեր գործը չի, մեզ էլ առանձնապես չի հետաքրքրում, բայց սսկվեք, տեղն հետ վեր ընկեք։ Սա է ասածը։ Սա իշխանության պահվածք չի։ Դրա համար իսկ քանի որ իշխանություններն են այդպիսի պահվածք դրսևորում, ստացվում է, որ նրանք Հայաստանը չեն էլ ընկալում որպես պետություն եւ ընդհանրապես թքած ունեն պետական շահի վրա։ Այլապես կառաջնորդվեին պետական շահերով։ Հիմա ինչու է անհրաժեշտ, որ այս գիտակցությունը լինի մեր հասարակության մեջ կոնե, քաղաքական դաշտի դեռ մի կողմ եմ թողնում։ Քաղաքական դաշտի հետ անկեղծ ասած առանձնապես մեծ հույսեր չեմ կապում այսօրվա պատկերը հաշվի առնելով, թեև փոխվելու շանսեր տեսնում եմ իհարկե։ Տեսեք, առաջին հերթին շատ կարևոր է, որ իշխանության ներսում, եթե կան առողջ մարդիկ, առողջ մտածելակերպով, կարծում եմ, որ կան, նրանք պիտի հասկանան մի շատ կարևոր բան, վաղը, մյուս օրը, 3 ամիս հետո, 6 ամիս հետո, մի տարի հետո, Նիկոլ Փաշինյանը, ես չեմ զարմանում, Նիկոլ Փաշինյանը ասի, լավ, ես հիվանդ էի, այդ ամեն ինչ անում էի, բա դուք ինչ էիք հանդուրժում, դուք չէիք տեսնում ես ինչ եմ անում, դուք ինչու էիք թույլ տալիս, հիմա հասկացանք, լավ, մի ուրիշ բան է, հիմա ենթադրենք, թե դե հիմա հիվանդություն է, դուք ինչ էիք հանդուրժում, ո՞րն է լինելու պատասխանը։ Եվ ժողովրդին է ասելու նաև, ասելու է սիրելի ժողովուրդ,
Դուք չէիք տեսնում, ես ինչ եմ անում, լավ, ես հիվանդ էի, չէի հասկանում, ես տգետ էի, 7 տարի մնացել էի նույն դասարանում, չէի հասկանում, չէի գիտակցում, դուք էլ չէիք հասկանում։ Եվ ինչ ենք պատասխանելու մենք։ Ինչ է պատասխանելու քաղաքական դաշտը, ինչ են պատասխանելու նրա թիմակիցները։ Այս հարցադրումները պիտի ամեն օր բոլորիս աչքի առաջ լինեն եւ պիտի չմտնել այս իշխանություններ եկեղեցի հարաբերությունները տհաճ կեղտոտ լեզվակառվի մեջ։ Դա Նիկոլ Փաշինյանի օրակարգն է, որովհետեւ դա իրեն օգտակար է, իր թիմակիցները խոսում են այդ մասին, որովհետեւ հակառակ դեպքում շեֆը իրենց վրա կբարկանա։ Լավ, ընդդիմությունը ինչի է մտնում դրա մեջ, սոցկայքերը, հասարակության ակտիվ խավ, չգիտեմ, ՀԿ-ն ինչի համար եք մտնում դրա մեջ։ Միթե դա է այսօրվա Հայաստանի ամենակարևոր հարցը։ Պարզ է, չէ՞ որ այս ամենը ուշադրություն շեղելու համար է։ Շատ կարևոր խնդիրներից, տեսեք ինչ է կատարվում մեր շուրջը, տեսեք ինչ է կատարվում Բաքվի ռազմական դատարանում, տեսեք ինչ սպառնալիքներ են հնչում, տեսեք ինչ թղթապանակ է պատրաստվում Հայաստանի դեմ, Հայաստանը ֆաշիստական պետություն հռչակելու նպատակով, տարածքային պահանջները փաստաթղթավորելու եւ հիմնավորելու համար։ Տեսեք թե ինչպես է Հայաստանը թաղվում, չգիտեմ, ահռելի պարտքերի մեջ, որի տակից չի կարողանալու դուրս գալ առանց կորուստների։ Եվ այդ ամեն ինչը տեսնելով հասարակությունը, քաղաքական դաշտը ներքաշվում է անիմաստ, ոչ թե անիմաստ, այլ իշխանությունների եւ կոնկրետ Նիկոլ Փաշինյանի կողմից հրահրված այս տգեղ եւ ուշադրություն շեղող բանավեճի մեջ, որը մեզ ոչինչ չի տալու, բայց հզոր հաղթաթուղթ է դառնալու առաջին հերթին մեր հակառակորդների եւ թշնամիների ձեռքին։ Կարծում եմ պիտի այս ուղղակի ներքաշվել այս ամեն ինչի մեջ, ուղղակի կենտրոնանալ կարևոր հարցերի վրա եւ ինչպես ժամանակին ասում էին, չէ, ելույթներ էին ունենում հին Հռոմում եւ բոլոր ելույթ ունեցողները իրենց խոսքը սկսում էին այսպես, որ Կարթագենը պիտի կործանվի։ Մեր խնդիրը իշխանափոխությունն է եւ Հայաստանում նորմալ իշխանություն ունենալը։ Նիկոլ Փաշինյանը այդ հարցից ուշադրություն շեղելու համար կաթողիկոսին, չգիտեմ, հոգևորականության վերնախավին, ինչի մեջ ասես կմեղադրի, փաստեր էլ կհրապարակի, տեսանյութեր էլ կհրապարակի, կստիպի որ թիմակիցներն էլ այդպես անեն, մի կտոր հացի համար կամ չգիտեմ, մի կտոր հաց ու կարագի համար։ Իրենք դա կանեն, որովհետև իրենք ահաբեկված են իշխանափոխության դեպքում մեծ հավանականությամբ իրենք այնքան էլ լավ վիճակում չեն հայտնվի։ Սա հասկանալի է, իրենց մոտիվացիան հասկանալի է։ Լավ, քաղաքական ընդդիմության մոտիվացիան էլ է հասկանալի, շատ հարմար թեմա է հայհոյանքներով, առանց փաստարկների, առանց ծրագրերի, դե իշխանությունները հայհոյում են, մենք էլ տասնապատիկը կհայհոյենք։ Իրենց համար էլ է հարմար այդպես, որտեղ կարծում են, որ հայհոյեցին հասարակությանը դա դուր եկավ ինչ որ խավի, նա իրենց վարկանիշը բարձրացավ, բայց պետությունը դրանից միայն տուժում է եւ տուժելու է։ Եվ այդ դաշտում այսօրվա իշխանություններին հնարավոր չի լինելու հաղթել, շատ պարզ պատճառով, որովհետև իշխանությունները կիրառում են երկու հիմնական գործիք՝ ահաբեկումը եւ շանտաժը։ Ընդդիմությունը շանտաժ կիրառել չի կարող։ Ահաբեկում կարող է կիրառել, որ այդ տեսեք, այդ այս իշխանությունները մնան, Հայաստանը կործանվելու է, թուրքերը լցվել, դա եւ իսկապես էլ դրա մեջ ճշմարտության բավականին մեծ բաժին կա։ Դա ահաբեկումն է, բայց ընդդիմությունը կարող է կիրառել միայն ահաբեկում։ Իշխանությունները կիրառում են եւ ահաբեկում եւ շանտաժ։ Շարժված արդեն մյուս բոլոր ռեսուրսները, քարոզչական, նյութական, վարչական եւ այլ եւ այլ։ Այդ դաշտում լեզվակռվի հայհոյանքի դաշտում Նիկոլ Փաշինյանին հաղթել հնարավոր չի լինելու եւ պետք էլ չի մտնել այդ դաշտ, որովհետեւ եթե անգամ այդ դաշտում հաղթեն, մենք արդյունքում ինչ ենք ունենալու։ Արդյունքում ունենալու ենք Նիկոլ Փաշինյան 2, հա, կամ դոկ 3, չգիտեմ։ Դա ենք ունենալու։ Եթե ինչ որ մեկի տունը, չգիտեմ, առնետ է մտել կամ ասենք ինչ որ վարակվել է, չի կարելի այդ առնետին ոչնչացնելու համար հրդեհել տունը։ Մենք հիմա դա ենք անում։ Մենք պիտի կենտրոնանանք այն հարցի վրա, որ պետք չի Հայաստանի ապագան քաշել, թաղել այս
անպատվաբեր կեղտոտ տգեղ գործընթացների մեջ։ Պետք է զերծ մնալ դրանից, ընդհանրապես չխաղալ Նիկոլ Փաշինյանի թելադրած խաղը, առավել եւս իր թելադրած խաղի կանոններով։ Կարծում եմ սա շատ կարևոր պիտի լինի եւ կարծում եմ այս դեպքում պետք չի իջնել Նիկոլ Փաշինյանի մակարդակին եւ պետք չի փորձել դուր գալ հասարակության, այսպես ասենք, ամենաստորին խավերի։ Պետք չի այդպես անել։ Այդ դեպքում մենք պետությունն ենք ներքաշելու այդ մակարդակի վրա եւ հայտնի չի արդյունքում մենք կարողանալու ենք պետություն շարունակել պետություն ունենալ թե ոչ։ Պիտի վերջապես լրջանալ, այդ ամեն ինչը մի կողմ դնել, հավաքվել, խելքի տալ եւ տեսնել թե ինչ ենք անում, ինչպես ենք անում, ինչ մեթոդներով ենք անում եւ հանուն ինչ նպատակի ենք անում եւ ինչ ճանապարհով ենք գնում։ Եթե սա չլինի, Նիկոլ Փաշինյանը հաղթելու է իր թելադրած խաղի կանոններով, իր ցեղերի մեջ մարտերի կանոններով կամ ընդհանրապես առանց կանոնների։ Պետք է ամեն գնով խուսափել դրանից։ Այսօր այսքանը կհանդիպենք։